Ողջույն, այսօր Իրավունք TV-ի հյուրն է Արցախում գործող Հաթերքֆուդ ընկերության հիմնադիր տնօրեն Սամվել Միրզախանյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ամեն տարի մենք անցկացնում ենք տարվա լավագույն անվանակարգեր, եւ այս տարի Հաթերքֆուդ ընկերությունը արժանացել է տարվա լավագույն սննդի արտադրող անվանակարգին։ Շնորհավորում ենք ձեզ։ Շնորհակալ եմ ձեզ մեր աշխատանքը գնահատելու եւ հրավերի համար։ Մենք ենք շնորհակալ, որ ընդունել եք, կխնդրի ներկայացնեիք ձեր ընկերությունը։ Հաթերքֆուդ ընկերությունը սկսել է իր գործունեությունը 2018 թվականին Մարտակերտի շրջանի Հաթերգյուղում եւ աստիճանաբար մեծացնելով մեր գործունեության ծավալները ընդլայնվել ենք արդեն շրջանի մակարդակում, այնուհետեւ գործունեություն ենք ծավալել Արցախի ողջ տարածքում, հիմնականում Քարավաճառի շրջանում եւ Մարտակերտի շրջանում, իսկ հետպատերազմյան շրջանում արդեն սկսել ենք գործունեություն ծավալել նաեւ Տավուշի մարզում։ Գործունեության հիմնական ուղղվածությունը մեղրի եւ մեղվամթերքների արտադրությունն է։ Այսօր արտադրում ենք 10 տեսակի մեղր եւ ունենք 500-ից ավել մեղվաընտանիքներ, որոնք տեղադրված են Մարտակերտի շրջանի Հաթերք, Մաղավուզ, Գետավան եւ Գյուղերում, իսկ վայրի մեղրի հավաքը կազմակերպում ենք Գանձասարի եւ Քարվաճառի սահմանամերջ շրջաններից։ Իսկ Տավուշում Կոթի գյուղում ենք պահում, ամռանը տեղափոխում ենք նոյեմբերյանի նախալեռնային եւ լեռնային հատվածներ եւ Հովքից ու Վրաստանի սահմանամերջ շրջանից ստանում ենք ակացիայի եւ շագանակի մեղերը եւ մեղվամթերքներից ամենակարևոր պրոդուկտը մայրակաթը եւս կարևոր ուղղվածություն է մեր արտադրության մեջ։ Մայրակաթի արտադրությամբ զբաղվում ենք սկսած 2020 թվականից, մանավանդ համավարակի շրջանում շատ մեծացավ մայրակաթի պահանջարկը եւ այսօր մեր ամենապահանջված արտադրանքներից մեկն է, որպես բնական իմունոխթանիչ աշխատունակությունը բարձրացնող հակաօքսիդանտային միջոց։ Իսկ մեր մեղվամթերքները արդեն դասակարգել ենք նրանց համային առանձնահատկություններով, նախասիրություններով տարբեր մարդկանց եւ ամենակարևորը բուժական նշանակությամբ։ Օրինակ ունենք մեղր, մեր լեռնային մեղրը, որը ունի մարսողությունը կարգավորող հատկություն, մեր անտառային մեղրը, որտեղ լորենին եւ թխկին են գերակշռում, տվյալ մեղերը ունի հակավիրուսային, հակաբորբոքային ազդեցություն եւ լավագույն միջոցն է գրիպի մրսածության անգինայի ժամանակ։ Շագանակի մեղերը առաջին անգամ Հայաստանում մենք ենք ստացել այս տարի եւ այդ մեղերը ունի շատ ուժեղ հակաօքսիդանտային հատկություն եւ հակաբորբոքային, հատկապես շատ օգտակար է երիկամների, շագանակագեղձի, միզուղիների բորբոքումների, լյարդի հիվանդությունների համար եւ ունի օրգանիզմը տոքսիններից մաքրող հատկություն, նաեւ իր յուրահատուկ համով է առանձնանում շագանակի մեղերը։ Ակացիայի մեղրը եւս միացաղկային հաջողվել է մեզ ստանալ Հովք գյուղում, որտեղ կան ակացիայի անտառներ եւ այստեղ արդեն ունենք գործունենք նուրբ համի հետ եւ տվյալ մեղրը հարուստ է ֆրուկտոզայով ու շատ օգտակար է դիաբետիկների համար, նաեւ կարող են օգտագործել այլ մեղրերից ալերգիա ունեցող մարդիկ։ Եվ մեր կազմակերպության առաքելությունն է ստանալ այն պրոդուկտները, որոնք պահանջված են եւ նաեւ կրթել մեր սպառողներին, որպեսզի նրանք տեղեկացված լինեն մեղրերի այսպիսի մեծ տեսականու եւ նրանց առանձնահատկությունների մասին եւ մեր հայրենակիցների համար արտադրել ու մատուցել լավագույն արտադրանքները։ Իսկ Հաթերքֆուդը, բացի նշված արտադրական գործունեությունից, նաև սոցիալական ձեռնարկատիրություն է եւ մենք աշխատանքով ենք ապահովում սոցիալապես խոցելի թիրախային խմբի մարդկանց, մանավանդ պատերազմի հետևանքով հաշմանդամություն ձեռք բերած կամ աշխատանք կորցրած մարդկանց, եւ նաեւ կրթում ենք մեղվաբույժներին։ Այս տարի ավելի քան 500 մեղվապահի համար անվճար դասընթացներ են կազմակերպել, նրանց փոխանցելով մեր արտադրական տեխնոլոգիաները, մեր հեղինակ այն մշակած տեխնոլոգիաները, որոնք օգնում են ինչպես բարձրացնել արդյունավետությունը, այնպես էլ բարձրացնել, լավացնել մեղրի որակը, եւ
մեր ընկերությունը նաև հետամուտ է հայկական մեղրի միջազգային շուկայում լավագույն ձևով ներկայացման մեջ։ Ձեր ընկերությունը հիմնադրվել է մինչև Արցախին երկրորդ պատերազմը, շատ ողջունելի է, որ դուք շարունակում եք գործունեություն ծավալել այս դժվար իրավիճակում։ Ինչու որոշեցիք մնալ Արցախում, զարգացնել ձեր գործունեությունը և ինչ դժվարությունների եք հանդիպում այս իրավիճակում։ Ինչպես նշեցի, Հաթերքփուտը սոցիալական ձեռնարկատիրություն է և մեր գործունեության ընթացքում բազմաթիվ սոցիալական խնդիրներ են լուծվում և շատ գյուղացիներ, որոնց հետ համագործակցում ենք, թեյերի հավաքի, ջրերի արտադրության ոլորտներում, մեղվապահության մեջ, մենք այս կարևոր արժեշղթայի կարևոր մասն ենք կազմում և մեր պարտքն է ոչ միայն մնալ, այլ նաև շենացնել Արցախը և մեր գործունեությամբ նպաստել այլ արտադրական միավորների, կլաստերների զարգացմանը և հենց մեր շահառուների և մյուս կողմից մեր պատվիրատուների, մեր գնորդների համար մեր պարտքը մեզ թույլ չի տա այլ կերպ մոտենալ հարցին, քանի որ նաև շատ շատերը, ովքեր տարիներ շարունակ օգտվել են մեր արտադրանքներից և մեր արտադրանքները, որոնք բավական պահանջված են, մենք չենք կարող այլևս չարտադրել և այս բազմակողմանի մոտեցումներ են, որոնք ամեն տեսանկյունից մեզ ոչ միայն ստիպում, նաև խրախուսում են շարունակել գործունեությունը Արցախում։ Ձեր հիմնական արտադրանքը մեղրն է, տեսականին բավականին շատ է, ներկայացրեցիք արդեն, այլ ինչ տեսականի ունեք գինի, հա, տեսնում ենք։ Ինչպես նշեցի, 10 տեսակի մեղր ունենք, նաև մեղրերից խոսեմ Մելի լոտուսի մեղրի մասին, որը դարձյալ մենք ենք առաջինը Հայաստանում ստացել, արդեն երկրորդ տարին է, տվյալ ծաղկից մենք 20 հեկտար ցանել ենք և ծաղկման շրջանում մյուս ծաղիկները արդեն չորանում են, սա ոչ միայն լրացուցիչ մեղրի բերք է տալիս մեզ, այլ նաև արժեքավոր մեղր միածաղկային, որը ունի ճնշումը իջեցնող, քունը կարգավորող, հանգստացնող, սրտի հիվանդությունները ուժող և կանխարգելող նշանակությամբ։ Մեղրերից բացի նաև վայրի հավաք ենք կազմակերպում, ինչպես ասեցի, և հայթայթում ենք վայրի մեղուներ, որոնք ապրում են Կաղնի կամ Լորենի ծառերի փչակներում, զգուշությամբ հանում ենք այդ վայրի մեղրը, որը շատ հարուստ է միկրոէլեմենտներով, ծաղկախյուսով, մեղվակաթով և մի քանի անգամ օգտակար է տնական մեղրից, հենց պայմանավորված այդ միկրոէլեմենտների մեծ քանակությամբ և արդեն փաթեթավորում ենք ու հասցնում մեր վերջնական սպառողին։ Մեղվամթերքներից մայրակաթի մասին խոսեցի արդեն, նաև ստանում ենք ծաղկափոշի, որը բնական իմունոստիմուլյատոր է համարվում և բնական վիտամինների աղբյուր։ Մեղվամթերքներից բացի զբաղվում ենք նարանյութի արտադրությամբ, 100%-անոց բնական մզվածք, որը ստանում ենք սառը ճզման եղանակով, այնուհետև պաստերիզացնում ենք, որպեսզի կարողանանք երկար պահել և փաթեթավորում ենք 1 լիտրանոց ապակյա տարաների մեջ, զբաղվում ենք հոնի անկորիզ բնական չրերի արտադրությամբ, թթիչերի արտադրությամբ և գինիների արտադրությամբ, մասնավորապես եզակի հանդիսացող մոշի գինի, որը հենց Գանձասարից է հավաքվում տվյալ մոշը, խնդողնի տեսակի գինի ենք արտադրում, որը Արցախի այցեքարտերից մեկն է համարվում, մանավանդ ռեզերվ հնեցված կաղնեփայտե տակառում խնդողնի գինին և նարանգինի արտադրությամբ և այս ամբողջը անում ենք միայն մի կոնտեքստում, միայն 100% բնական արտադրանքներ և մենք չենք արտադրում և չենք արտադրի մի պրոդուկտ, որի արտադրությունը անհնար է առանց կոնսերվանտների կամ շաքարի և այսօր մեր տեսականու մեջ կարելի է գտնել բացառապես բնական և էկոլոգիապես մաքուր մթերքներ, սա այն կարևոր ուղղությունն է, որը մենք և զարգացնում ենք և խրախուսում ենք։ Շատ օգտակար արտադրանք ունեք, յուրաքանչյուրը առանձնահատուկ իր օգտակարությունը ունի։ Այո, և նաև թթի դոշաբը, որ մեր ավանդական, արցախյան ավանդական արտադրանքներից է, սա եւս շատ կարևոր ուղղություն է, որը արդենս մեր հիմնադրման օրվանից զբաղվել ենք արտադրությամբ և առաջիկայում նաև պատրաստվում ենք միջազգային շուկա հանել արցախյան թթի դոշաբը։
Մենք հենց ուզում էինք ճշտել, թե որ երկրներում է ներկայացված ձեր արտադրանքը եւ ինչ եք պլանավորում, ինչպես լայնացնել շուկան առաջիկայում։ Մեր արտադրանքը ի սկզբանե նաեւ մեծ ուշադրություն էինք դարձել փաթեթավորմանը եւ թոփերի մեջ է որպես նվեր, ովքեր շատ-շատերը մեր արտադրանքներից գնում են ոչ միայն օգտվելու սեփական կարիքների համար, այլ նաև արտասահմանի իրենց հարազատներին են ուղարկում։ Այս առումով արդեն մի քանի տարի պարբերաբար տարբեր երկրներ ուղարկվել են, որպես պաշտոնական ներկայացվածություն առաջին անգամ անցած տարի դեկտեմբերին մենք ներկայացել ենք Դուբայում Միջին Արևելքի օրգանական և բնական մթերքների ցուցահանդեսին, որտեղ բավական մեծ հետաքրքրություն առաջացավ և մի քանի դիստրիբյուտորներ միաժամանակ հետաքրքրված էին մեր արտադրանքներով և սպառողների կողմից ևս շատ բարձր գնահատականների արժանացավ հենց ցուցահանդեսի շրջանակներում, նաև այս ամենին մեծապես նպաստեց մեր բրենդավորումը և փաթեթավորումը, որը շնորհիվ Backbone Branding-ի բավական հաջողված փաթեթավորում էր և միանգամից գրավում էր այցելուների ուշադրությունը, իսկ արդեն համը փորձելուց հետո բոլորը սիրահարվում էին արտադրանքներին և արդեն սկսեցինք շարունակել աշխատանքները գրանցումներն իրականացնելու և արտահանելու ուղղությամբ։ Այնուհետև 2022-ի մարտին Քաթարում մասնակցեցինք միջազգային ցուցահանդեսի, Քաթարի գյուղատնտեսական և բնապահպանական միջազգային ցուցահանդեսին Դոհայում, այստեղ դարձյալ արձագանքները շատ բուռն էին, պարզապես մեր քանակները չէր բավարարում արդեն, որպեսզի Քաթար արտահանում իրականացնենք, և տարեց տարի մենք 2-3 անգամ ամեն տարի մեր արտադրական ծավալները մեծացնում ենք, քանի որ պահանջարկը շատ արագ է աճում, որպեսզի կարողանանք բավարարել տվյալ պահանջը, և կարծում եմ հաջորդ տարի արդեն կարողանանք Քաթար դուրս գալ, հենց մի քանի օր առաջ էլի Քաթարից էին կապվել և հարցում էին ուղարկել արտադրանքների համար, մեկ շաբաթ առաջ Միացյալ Նահանգներում Հայ-Ամերիկյան Բիզնես Կամուրջ նախագծի շրջանակներում դարձյալ մեր արտադրանքները Արցախի Էկոնոմիկայի Նախարարության կողմից ներկայացվեցին ցուցահանդեսի և այնտեղ ևս բավական մեծ հետաքրքրություն է եղել։ Դուք նշեցիք, որ մասնակցել եք տարբեր էքսպոցիայի, նաև միջազգային, իսկ ինչ մրցանակների եք արժանացել։ Առաջին միջազգային մրցանակը դա Լոնդոնում կայացած Penta Awards մրցանակաբաշխությունն էր, որը համարվում է Oscar Design-ի ոլորտում և Backbone Branding-ի կրեատիվ աշխատանքի շնորհիվ և մեր հարուստ տեսականու շնորհիվ կարողացան արտահայտել վիզուալ մեղրի էությունը և մեր բրենդի խոստումը այն է բնության բարիկների հետքերով, և հենց Արցախի բնությունն է պատկերվել մեր դիզայնի մեջ, մեր Արցախի սարերը, ծառերը, տվյալ տարածքում աճող ծաղկատեսակները և տվյալ տարածքում ապրող կենդանիները բոլորը պատկերվել են դիզայնով, և պրոֆեսիոնալ ժյուրին գնահատեց մեզ արժանացնելով ոսկե մրցանակի, ոսկե մեդալի, այնուհետև Դուբայում որակի նշան աշխարհ միջազգային մրցույթում արդեն հիմնված դեգուստացիաների, լաբորատոր փորձակնության արդյունքների վրա մեզ շնորհվեց որակի նշան աշխարհ 2022 մրցանակը, և այս ամենը իհարկե պրոֆեսիոնալ աշխատանքի, պրոֆեսիոնալ մոտեցումների արդյունք էր, բայց նաև մեր առաջ դեռ շատ անելիքներ ունենք և մեր հարազատներին, բարեկամներին աղջիկայում կուրախացնենք այլ հաջողություններով, քանի որ պատրաստում ենք մասնակցել այլ մրցույթների ևս։ Ձեզ հաղթանակ ենք մաղթում և լավ մրցանակներ։ Շնորհակալ եմ։ Տեղեկ ենք, որ ունեք նաև ամանորյա գեղեցիկ փաթեթներ, կներկայացնեք դրանք և ինչպես կարող են ձեռք բերել ցանկացողները։ Մեր արտադրանքները յուրահատուկ կոմպոզիցիաներ ենք պատրաստել, որոնք բացի արտաքին տեսքից նաև կարևոր իմաստ են իրենց մեջ պարունակում։ Ներառում ենք բնական մեղր, որը հենց քաղցրությունն է խորհրդանշում և
խոստանում է 2023-ը քաղցր դարձնել այն կրողների, օգտագործողների մոտ, բնական թեյերի հավաքածուներ ենք ներառել, հավաքված Գոմշասարից, Արցախի լեռներից, և լեռնային փունջը դարձյալ շատ օգտակար է և պաշտպանում է տարբեր հիվանդություններից, իմունոթեյ է կոչվում և կօգնում է, որպեսզի տարին դիմավորենք առողջ և շարունակենք առողջ։ Ներառում ենք գինիներ, մոշի, խաղողի և գինին թևեր ու բարձր տրամադրություն է հաղորդում այն ըմբոշխողներին, այսպեսի տարբերակների մեջ արդեն փոքրիկ մեղրերի տեսականիներ ենք ներառում, ստեղ ունենք նաև լեռնային մեղր, որը Գոմշասարից է և հենց մեր լեռներ է տեղափոխում մտովի այն օգտագործողներին, սա ակացիայի մեղրն է, որը շատ նուրբամ ունի և հաճելի զգացողություններ է պարգևում։ Այստեղ ունենք մեր ձագի մեղրը, որտեղ արջն է իր ձագուկներով և դա երեխաների ամենասիրած մեղրն է։ Անվանումը, այսինքն կապված է հենց դրա։ Դա նորաստեղ մեղվան տանիքներից ենք այդ մեղրը ստանում, մի քիչ շատ է շահարկում այս թեման, թե ինչա, ոչ թե նոր ծնված մեղուները, որտեղ մեղուները շատ քիչ են ապրում և անընդհատ ծնվում ու մահանում են, այլ հենց նորաստեղ մեղվան տանիքը, որը պարս է տալիս, մեղվի հարսանիք է կոչվում, դնում ենք նոր փեթակի մեջ, իրենք ավելի քիչ են քանակապես բերում և իրենք նոր գործած մոմերի մեջ են մեղերը հավաքում, տվյալ մեղերը սովորաբար բաց գույն է ունենում, ինչպես տեսնում ենք, և շատ նուրբ համ է ունենում, քանի որ ծակափոշին քիչ է իր մեջ, ու մարդիկ, ովքեր մեղեր սովորաբար չեն սիրում, քանի որ շատ է քաղցր կամ սուր համ ունի, և երեխաները տվյալ մեղերը ամենաշատն են սիրում, և ուրախալի է, որ շատ մարդիկ, ովքեր կյանքում մեղեր չէին օգտագործում, այս մեղերը մեկ անգամ փորձելուց հետո այսօր դարձել են մոլի մեղրասերներ հենց ձագի մեղրի շնորհիվ, այստեղ արդեն ընդեղենով մեղրն է, որտեղ 10 տեսակի ընդեղեն է ներառված, սա բժիշկների և սննդագետների հետ համատեղ կազմված հատուկ բաղադրատոմս է, որը ուժեղ հակաօքսիդանտ է, մաշկն է երիտասարդացնում, ուղեղի աշխատանքն է լավացնում, սրտանոթային համակարգի համար է շատ լավ, խոլեստերինն է իջեցնում, իր վիտամինների շնորհիվ նաև ավելորդ ճարպն է այրում և չնայած ինքը էներգետիկ սնունդ է, բայց նաև նիհարեցնող ազդեցություն ունի, այստեղ արդեն մեր բոլոր մեղրերի լաբորատոր փորձակնությունների արդյունքներն են երևում և մանավանդ ծրագրավորողների, մտավոր աշխատանք կատարողների և մարզիկների համար սա լավագույն ընտրությունն է։ Եվ մեր բոլոր արտադրանքները այսպիսի կրաֆտե էկո տուփերով, այսպիսի տարբերակներով ենք ներկայացնում և Եվ ինչպես կարող են ձեռք բերել ցանկացողները։ Ցանկացողները կարող են ձեռք բերել մեր Հաթերք Ֆուդի Facebook-ի էջի միջոցով 095-3090-30 հեռախոսահամարի WhatsApp-ին հաղորդագրություն թողնելով, մեր Instagram-յան էջին Hatherk.food և մեր LinkedIn-յան էջը եւս բավական ակտիվ է Hatherk Food և իմ անձնական պրոֆիլով Սամվել Միրզախանյան։ Նախ պարզում ենք տվյալ, ասեմ, որ քանակական որևէ սահմանափակում չունենք, սկսած 1 հատից մինչև 2000 հատ կարող ենք փաթեթների պատվերներ ընդունել, մեծ պատվերների դեպքում տարբեր ընկերությունների համար ներառում ենք նաև իրենց լոգոտիպը, մեր գործընկերներն են Ակվա Ֆեդերացիա, Երեբունի Մոլը, Գլոբինգը և մի քանի ընկերություններ, որոնց արդեն շուտով կհրապարակենք ցանկը, Արցախի կառավարությունը, Արցախի ներկայացությունը, տարբեր ընկերություններ, ովքեր Յուքրաֆտը մեր իրենց ամանորյա կորպորատիվ նվերները հենց վստահել են Hatherk Food-ին և եւս մեկ անգամ շնորհակալություն կհայտնեմ մեր բոլոր գործընկերների վստահության համար և մենք էլ մեր հերթին խոստանում ենք, որ մեր արտադրանքների և մեր նվերտուփերի շնորհիվ ավելի քաղցրացնել մեր գործընկերների և մեր գործընկերների գործընկերների ու աշխատակիցների կյանքը և առօրյան։ Եվ ինչ սպասելիքներ ունեք 2023 թվականից։
2023-ը բուրն է լինելու, դա հաստատ, տեղական շուկայում կայանալու եւ միջազգային շուկա դուրս գալու տարի կլինի։ Դեռևս սուպերմարկետներում չկան մեր արտադրանքները, ներկայացված են միայն Spice House եւ Նռնենի House գուրմե խանութներում։ Հաջորդ տարի մենք կարող ենք արդեն գտնել սուպերմարկետներում, լավագույն խանութներում հանրապետության, տուրիստական վայրերում, ինչու՞ չէ նաև արտասահմանում թիրախային երկրները, արդեն ասեցի Քաթար, Դուբայ, Միացյալ Նահանգներ եւ Բրազիլիա։ Ձեզ հաջողություն ենք մաղթում, շատ լայնածավալ գործունեություն եք ցանկանում ծավալել 2023 թվականին, կսպասենք ձեր հաջողություններին, կհետևենք անպայման։ Շնորհակալ եմ ձեզ եւ հուսով եմ, որ թե մեր օրինակով եւ թե մեր մտավոր ներուժով կարողանանք լավ օրինակ ծառայել եւ օգտակար լինել Հայաստանում այլ արտադրողների զարգացմանն ու առաջխաղացմանը։ Շատ կարևոր է նաև նշել, որ ձեր գործունեության արդյունքում շատ մարդիկ աշխատանք են ունենում, աշխատատեղեր են բացվում տարբեր մարզերում եւ Արցախում եւ Հայաստանի տարածքում։ Հենց մեղվաբուծության դասընթացների նպատակը դա է, քանի որ միաժամանակ տարբեր երկրներում աշխատանքներ ենք տանում արտահանման ուղղությամբ եւ Հայաստանում էլ կրթում ենք մեղվապահներին արտահանման խողովակները զարգացնելու զուգընթաց, արդեն կսկսենք նաեւ մթերումներ եւ կաջակցենք մեր մյուս մեղր արտադրողներին արտահանման հարցում։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ տարվա լավագույն սննդի արտադրող անվանակարգում լավագույնը ճանաչվելու համար։ Ցանկանում ենք հանձնել ձեր պատվոգիրը որակյալ եւ օգտակար արտադրանք ստեղծելու եւ Արցախում ձեր գործունեությունը զարգացնելու համար։ Շնորհակալ եմ եւ սա ոչ միայն ուրախալի է իմ եւ մեր թիմի համար, այլ նաեւ պարտավորեցնող, որպեսզի այլ ավելի լավացնենք, բազմապարտենք մեր աշխատանքի տեմպերը, եւ շնորհակալություն կհայտնեմ ձեզ, մեր սպառողներին եւ իմ թիմին, ովքեր գիշեր ու զոր աշխատում, ստեղծում են, արժեք են ստեղծում լավագույնը մեր սպառողներին հասցնելու համար։ Ինքնուրույն շնորհակալ ենք ձեր գործունեության համար եւ շնորհավորում ենք եւս մեկ անգամ։ Շնորհակալ եմ շատ։